Ներկա պահին երկրում քաղաքական իրավիճակը կայուն է գնահատվում, եթե ժամանակ ինչ կասեցվեր ընդդիմադիր քաղաքական ուժերի կողմից ծավալվող իրադարձություններն ապա դրանք այլ ընթացք կստանային, ասում է քաղաքագետ Գագիկ Խանբարյանը. Հայաստանը աշխարհի երևի թե այն միակ երկրներից է, որտեղ իշխանությունը սոցիալական բազա չունի. Բայց պարադոքսալ իրավիճակ, մենք այսօրվա դրությամբ իշխանությունների շնորհիվ չունենք նաև կազմակերպված և հզոր ընդդիմություն. Պատմաբան Արտակ Հովանիսյանը երկրի ներքաղաքական իրավիճակը բնութագրում է բնականոն, այնինչ կատարվում է ընդդիմության և իշխանության միջև, բնորոշ է բոլոր զարգացող երկրներին, ասում են ավելացնելով, միայն թե ինչպես ընդդիմադիր, այնպես էլ իշխանամետ քաղաքական ուժերի կողմից ձեռնարկվող քայլերը լինեն ողջախոյ և դուրս չգան օրենսդրական ու սահմանադրական շրջանակներից. Քաղաքական պրոցեսներում օրինաչափ է դաշտի մեջ փոփոխությունները, դիրքորոշումների փոփոխությունները, կուսակցությունների առաջացում, լուծարում, միավորում, կոալիցիայի մեջ մտնել, դուրս գալ, իշխանամետ լինել, ընդդիմադիրներ, կարծում այս ամեն ինչը նորմալ քաղաքական տրամաբանության շրջանակներում է։ Ըստ քաղաքագետի, երկրի ներքաղաքական իրավիճակով պայմանավորված կարելի է ենթադրել, որ երկրում ձևավորված ընդդիմությունը ոչ կայուն է, ոչ էլ կողմնորոշված։ Գագիկ Խանբարյանը չի պատկերացնում, թե ինչ ասել է երրորդ ուշ, խոսքն այս դեպքում ԲՀԿ-ի մասին է։ Քաղաքականության մեջ ես երբևիցե չեմ տեսել երրորդ ուշ։ Երրորդ ուշ կարող է լինել փիլիսոփայության մեջ, մատերիալիզմի և իդեալիզմի կողքին կա դուալիզմ, բայց քաղաքականության մեջ երրորդ ուշ ես երբևիցե չեմ տեսել։ Այլընտրանքային ուշ հասկացությունը մի փոքր բարդ է ընկալման առումով, կա ընդդիմություն, կա իշխանություն, այլընտրանքը պետք է մենք հասկանանք ինչին է ուղված, իշխանության այլընտրանք, ընդդիմության այլընտրանք, որտեղ հակառակ պարագայում կարող ենք հասկանալ երկուսն էլ։ Պետր Վարի առաջին կեսում ընդդիմության կողմից իրականացվող քայլերը, որոնք ինչպես ժողովուրդներ կանխորոշում, կարծես թե հասնելու էր հանգուցալուծման, կտրուկ շրջադարձի հետևանքով այլ ընթացք ստացան։ Պետր Վարի 25 կայանալիք հանրահավաքի ու նախատեսվող, այսպես ասած, իշխանափոխության հետ մեծ հույսեր կապած ժողովուրդը ևս մեկ անգամ հիասթափություն ապրեց։ Հոտը ցնդեց, ինչպես պայթեց ԲՀԿ-ն, այնպես էլ պայթեց ժողովրդի հույսերը, այսինքն այդ փետրվարի 20-ի հանրահավաքը, որի միջոցով ժողովուրդը ցանկանում է իշխանափոխություն կազմակերպել, եթե երկրի ներսում քաղաքական ուժեր, այդ թվում և իշխանություն և ընդդիմություն ստապ չեն վերլուծում իրավիճակը, նրանք դառնում են օգտագործվող գործիք այլ ուժերի ձեռքում։
2008 թվականի մարտի 1-ի դեպքերը կրկնվեց, թե ոչ դժվար է ասել, բայց այն, որ երկրի ներքաղաքական կյանքում անորոշությունները շատ են, դա միանշանակ է։ Ալա Բաղդասարյան, Խաչատուրք, Գևորգյան, Ազդարար։